հնստացել։ Իր հետ է, որ ես ոսկերից հետո Վահանը շրջանցից սեղանում ուղեցավ Լևոնին, ձեռքով գնաց Լևոնին քուրկայից, ասում հարկավից սպասավ, հետում կավերանդես դրեցնում, ես մի անգամից թեքցից մեր բացավ, ինգամ մեջտերը կարմեցի Վահանը, ձեռքը հրեցի, որ ոտում Լևոնին, նրան հանճապեցին իրարից, ես հետ կարմեցի որպիսում ուստեմ ընտացնում, որ ասում Վահանը հանդարձել է, Վահանը պետքի ունեցավ Լևոնին, ուստեմ քուրկայից, Լևոնին իր հետքին,